Պարոն Հակոբյան, ինչու որոշեցիք չառաջադրվել կուսակցության ընտրական ցուցակում ընդգրկվելու համար եւ ձեր որոշման վերաբերյալ Նիկոլ Փաշինյանի հետ քննարկում ունեցել եք, ինչպես է նա վերաբերում ձեր որոշմանը։ Ուղղակի չուզեցի առաջադրվել, քննարկում ունեցել եմ այդքան։ Չէ։ Ինչպես ավելի կոնկրետ բնականաբար պետք է տեղյակ պահեի եւ տեղյակ եմ պահել։ Ինչպես արձագանքեց բանը։ Շատ նորմալ։ Որ ասում եք ուղղակի չուզեցինք մի վարքյան, որ ասում եք ուղղակի չուզեցինք պատճառը, այսինքն ինչու չուզեցիք, ինչն է պատճառը։ Չէ, որևէ պատճառ չկա։ Ուղղակի մի քիչ դադար վերցնեմ ակտիվ քաղաքականությունից զբաղվել։ Դեռ չգիտեմ։ Չէ, քաղաքականությունից ներողություն։ Չէ, քաղաքականությունից դուրս չեմ գալիս, կլինեմ կուսակցական, կարծում եմ կմասնակցեմ կուսակցության նիստերին, ոչ այդքան ակտիվ, բայց այնուամենայնիվ կմասնակցեմ կուսակցության նիստերին, բայց շատ այսպես ակտիվ քաղաքականությամբ չեմ զբաղվել։ Հակոբյան, տեսեք, ձեր գործընկերներից Քրիստինե Պողոսյանն ասում է, ուզում է վերադառնալ արվեստին, նկարչության, այսինքն իր նախկին մասնագիտությանը։ Հնարավոր է ձեզ նորից տեսնենք հեռուստաէկրանին որպես դերասան։ Իսկ բիզնես կդնեք նոր։ Նոր, ես հին բիզնես չունեմ, որ մի հատ էլ նոր բիզնես դնեմ։ Չէ, որ ասում եք նոր բիզնես կդնեք։ Չեմ կարծում, չեմ մտածել դեռ այդ ուղղությամբ։ Չեմ մտածել դեռ այդ ուղղությամբ։ Չգիտեմ դեռ ինչով կզբաղվեմ, դեռ չեմ որոշել։ Նման քննարկում դեռևս այս պայծրությամբ երբեք չի եղել, որ ես որովհետև դեսպան նշանակեմ։ Այդպիսի քննարկում առաջի անգամ եմ լսում չգիտեմ, չեմ այդպիսի քննարկում էլ չի եղել, ընդհանրապես հետագա իմ աշխատանքի հետ կապված քննարկում չի եղել։ Այսօր Աննա Հակոբյանը գրառում էր արել 8 սուպերմարկետների վերաբերյալ, ասում է, որ անդադար փորձ են անում կապել իր հետ, ինքը հերքում է, ավելին ասում է, այն բիզնեսները, որոնք կապում են իմ անվան հետ, բոյկոտեք, ինչով եք պայմանավորում, որ օրինակ ոչ ուրիշ սուպերմարկետ, հենց 8-ն են կապում։ Դե որովհետև հենց կոնկրետ, շատ կոնկրետ 8 սուպերմարկետների հետ կապված շատ է խոսակցությունը, շատ է խոսում այն մասին, որ որևէ ձևով կապ ունի կամ Աննա Հակոբյանի հետ կամ իմ հետ եւ կարծում եմ մի փոքր ուշացած է այդ գրառումը, ճիշտ ասած ես էլ էի մտածում, որ պետք է որևէ ձևով անդրադառնամ այդ թեմային, բայց չէի ուզում շատ ավելի լրջացնեմ այդ թեման, մտածում եմ դե հիմա այսպես ասած հա խոսքում հա կանցնի կգնա, բայց գնալով հասկացանք, որ արդեն շատ են դրա մասին խոսում եւ համոզ չեն կապում 8 սուպերմարկետը եւ հատկապես 8։ Եթե Հերմինեն լիներ Հայաստանի Հանրապետության վարչապետի կինը, վստահաբար կկապեին, եթե դուք լինեիք Հայաստանի Հանրապետության վարչապետի կնոջ եղբայրը, վստահաբար կկապեին, այնպես որ ամենապարզ պատճառը դա է, ամենապարզ պատճառը։ 26-ին այդ քարոզարշավ ընտրությունից առաջ մասնակցելու Իհարկե մասնակցել եմ, ես արդեն ասացի, որ ակտիվ քաղաքականությամբ չեմ մասնակցելու, բայց կուսակցության անդամ եմ, շարունակելու եմ լինել կուսակցության անդամ եւ մասնակցելու եմ թե քարոզարշավներին, թե կուսակցության ժողովներին։ Որպես պատգամավոր արդյունավետ չէ ձեր աշխատանքը, որ որոշեցիք այլևս շարունակել։ Ես չպետք է գնահատեմ իմ աշխատանքը որպես պատգամավոր արդյունավետ էր թե ոչ, հանրությունը պետք է գնահատի։ Ես ուղղակի արդեն ասացի, չեմ շարունակում, որովհետև որոշեցի մի փոքր գոնե առաջիկա 5 տարին, հա 2026-ից 31 թվական ակտիվ քաղաքականությունով չզբաղվում։ Մտածում եք, որ ԿՊ-ն այլևս չանց չունի։ Չէ, չեմ մտածում։ Իսկ պարոն Հակոբյան, կոնկրետ ոչ մի հարց չլսեցի։ Այս մասով ուղղակի ասած Քիչ առաջ արդեն ասացի։ Ճշտումներ չարեք։ Չէ, ոչ մի ճշտում չարեց։ Հանրությունը օրինակ ասում է, ինչպես է ստացվում, որ օրինակ մեկ հոգևորականի կամ նույն կաթողիկոսի վերաբերյալ, հա, հրապարակումները, ասեկոսները կամ, չգիտեմ,
փաստերը հաշվի առնելով իշխանությունը հակաեկեղեցական այս գործողություններն է իրականացնում մյուսների վերաբերյալ, որոնց մասով եւս գրեթե նույն տեղեկություններն առկա են, որ ունեն բիզնես, ճոխ կյանքով են ապրում, զավակ ունեն եւ այլն, նրանց վերաբերյալ նույն ձևով չի արձագանքում եւ Նիկոլ Փաշինյանի կողմից են ընդունվում օրինակ նույն Հավասար Կճոյանը, Աբրահամ Սրբազանը եւ Օտայքի թեմի առաջնորդը, այո։ Շատ լավ, ուրեմն դուք քիչ առաջ ընդունելի է ձեզ համար, որ օրինակ խամերով են շրջում որոշ հոգեվորական Բենթլիով, որ ավարտեցիք թե եք շարունակել։ Հա, եթե ավարտեցիք պատասխանում։ Շատ լավ, քիչ առաջ դուք օրինակ խոսեցիք, որ Աննա Հակոբյանը գրառում է կատարել, որով հերքել է որևէ ձևով 8 սուպերմարկետների կապը, հա, իր հետ եւ մեր ընտանիքի հետ։ Հիմա, եթե կան մարդիկ, ում անվան հետ կապվում են ինչ-ինչ խոսակցություններ, այդ մարդիկ, ես էլի եմ ասում, այդ մարդկանց հետ կապված, այդ մարդիկ ամեն ինչ անում են, բայց խուսափում են հերքել իրենց առաջադրված, հա, այդ կասկածները, որ, չգիտեմ, թե տեսաձայնագրության հետ կապված, թե այլ հարցերի հետ կապված։ Շատ, եթե կարելի է, եթե որ ընթացքում հերքում էր, թե տեսանյութերի հետ ակայություն ասում են ինքը չի տեսանյութ, բայց կան ավելի իրեղեն ապացույցը ուզում չեմ նայել ինչ անշանակում, ես ասեմ չկա ապացույց, ասեց չի հերքում։ Ես ընդհանրապես չեմ ասել, որ ապացույց չկա։ Դուք ասում եք հերքում են, հիմա ես ասում եմ, այդ նույն հերքելը Արշակ Սրբազանն էլ է հերքում։ Ես տեսել եմ մեկ այլ տեսանյութ, որտեղ Արշակ Սրբազանը ասում է, տեսանյութը իրական է, պետքա անդրադառնալ բովանդակությանը, որը, չգիտեմ, կեղծ է կամ ինչ է։ Հիմա թող Արշակ Սրբազանը, ես չեմ նայել, բայց ձեր պնդման, հիմա դուք ասում եք, որ ինքը ասում է, որ չկա նման տեսանյութ, կամ իր հետ կապ չունի, բայց նախորդ իր հարցազրույցից մեկի ժամանակ ասում է, որ տեսանյութում ինքն է, բայց բովանդակության հետ կապված հարցեր ունի։ Հիմա Բենթլին իրական է, գոյություն ունի, Կճոյանն է ասել էր, որ օրինակ մի ժամանակ է, տարիներ առաջ, երբ որ ես հարցրել էի, ասել էր դա ճոխություն չի, փոխադրամիջոց է, հիմա Բենթլին փաստ է, Համերը փաստ է։ Փաշինյանն էլ անդրադարձել։ Քարամյանի մասին ոչ մի հերքում չկա։ Հիմա լավ։ Ինչու՞ չեք պարզել։ Հիմա Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովի ամբիոնից ասում է, որ գժվելու բան է Սրբազան ունի հոգևորական, Սիրուհի, Բենթլի եւ այդ նույն հոգևորականին ընդունում է կառավարությունը, որի միջոցով ուզում է հեռացնել մեկ այլ հոգևորականի, որին եւս մեղսագրվում են նման արարքներ։ Ավարտեցիք։ Արդեն երկրորդ անգամ։ Արդեն երկրորդ անգամ ավարտեցիք։ Ինչ լավ է։ Լավ, հարցը, շատ լավ, ձեր հարցից արդեն իսկ եւս մեկ անգամ մենք բոլորս համոզում ենք, որ եկեղեցու ներսում այո կան եւ գոյություն ունեցել խնդիրներ։ Եվ պետք է եկեղեցու ներսում մաքրման աշխատանքներ տեղի ունենան։ Վազգեն Միրզախանյանի հետ կապված Նիկոլ Փաշինյանին պատկանող իրենք իրանց ներսում պետք է հարցը երևի դա պատկանող կայքը ով է Վազգեն Միրզախանյանը, չեմ ճանաչում։ Բալթյան թեմի առաջնորդը մասով հրապարակումներ եղել հենց հայկական ժամանակում, որտեղ նշվում էր, որ նա գումարներ է մսխել Նավասար Կճոյանը։ Այդպիսի հրապարակում է եղել Վազգեն Միրզախանյանը, որ գումարներ է մսխել, հետո Բենթլի Սամուել ասում Նիկոլ Փաշինյանը Կճոյանը, եւ հիմա այս մարդկանցով փաստորեն Փաշինյանը փորձում է եկեղեցին մաքրել։ Բայց ինչ է նշանակում այս մարդկանցով։ Այս մարդկանց հետ քննարկում ա ունեցել եկեղեցու խնդիրների հետ կապված։ Ինչ եք որոշում, ինչից որոշեցիք, որ հա, բայց քննարկում ա ունեցել եկեղեցու որոշ եկեղեցականների հետ կապված քննարկում ա ունեցել, որովհետև նախորդիվ այդ հոգևորականները գրառմամբ հայտարարությամբ հանդես են եկել։ Ինչ եք որոշում, որ այս մարդկանցով մաքրում է եկեղեցին։ Այսինքն նրանց միջոցով կաթողիկոսին ուզում է հեռացնել, հետո իրենցից կազատվի։ Ես չգիտեմ, Ժորժ ջան, ես չգիտեմ, բայց այս մարդկանց ով, իսկ ում հետ քննարկում անի, եթե 10 կամ 9
եպիսկոպոսներով եւ arczepiskopոսներով հայտարարություն են արել։ Ում հետ հանդիպի քննարկի։ Եթե մնացածը չեն արել այդ հայտարարությունը, ում հետ հանդիպի քննարկի։ Եթե ինքը արել է մի հայտարարություն եւ 10 եպիսկոպոս եւ arczepiskopos, չասեմ նույնաբովանդակ, բայց այդ թեմայի հետ կապված նույնպես արել են հայտարարություն։ Բա ում հետ հանդիպի։ Գնա հանդիպի այն մարդկանց հետ, որոնք ասում են, որ եկեղեցու ներսում որևէ խնդիր չկա, ամեն ինչ նորմալ է, իրանց հետ հանդիպի։ Բայց դուք էլ եք, չէ, արդեն դուք էլ ինքներդ տեսնում եք, որ եկեղեցու ներսում կան բազմաթիվ խնդիրներ։ Եվ դուք հենց նոր սկսեցիք խոսել դրա մասին։ Մինչև այդ ներողություն, շատ ներողություն։ Մինչև այդ ասում էիք fake պատարակ, կարգալույծ արված հոգեորականի կողմից մատուցող պատարակ։ Սկսեցին մատուցել պատարակ, սկսեցիք լրագրողներն էլ տիրաժավորում են։ Հիմա սկսեցին ասենք ոչ կարգալույծ արված գործող հոգեորականներ պատարակ մատուցել, հիմա էլ ասում եք այդ մարդկանց հետ է մաքրելու եկեղեցին։ Բա ում հետ մաքրի։ Այսինքն չեն միանում մարդիկ այս գործընթացի եւ մենք տեսնում ենք այդ 10 եպիսկոպոսներն են, բայց 50-ից ավել եպիսկոպոսներ կան, նրանք նոր։ Ուրեմն երբ որ ասում եք fake պատարակ, այդ ժամանակ ընդհանրապես որևէ մեկը չէր միացել, մենակ Տեր Արամներ կարգալույց արվել։ Հետո 10 եպիսկոպոս, arczepiskopos միացան, հիմա ասում եք չեն միանում։ Մի շաբաթ հետո, 10 օր հետո եւս 5 եպիսկոպոս, arczepiskopos միանան, կսկսեն արդեն այդ մարդկանց էլ անվանարկել։ Ու այդպես շարունակ։ Բայց այս ամեն ինչը մի բանի մասին է, հարգելի գործընկերներ, հարգելի ընկերներ, այս ամեն ինչը մի բանի մասին է, որ մենք եկանք այն համոզմունքին, որ այո, եկեղեցու ներսում բարձրաստիճան հոգեորականների հետ կապված կան բազմաթիվ խնդիրներ եւ այս ձեր հարցերը վկայակոչում են հենց դրա մասին։ Բայց քաղաքացիները չեն միանում Նիկոլ Փաշինյանի կոչին եւ չեն գնում պատարակին իր հետ։ Ես դուք Անի Ներկարարյանն եք, չէ՞։ Ամենայն հարգանքով ձեր նկատմամբ դուք լրագրող եք, ճիշտ է։ Ու դուք հիմա ասում եք, որ քաղաքացիները չեն գնում, չեն միանում, չէ՞։ Ես մի անգամ տեսա, որ դուք ձեր էջով, դուք լրագրող եք, կիսվել եք մի Facebook-յան էջով ավտոզապչաստ։ Հա ինչ։ Ավտոզապչաստ, որը ինչ որ տենց վատ բառապաշարով բան էր գրել Նիկոլ Փաշինյանի եւ մեր իշխանության մասին, եւ դուք կեղծ էջը, այսինքն ակնհայտ fake էջը, մարդ չի։ Մի րոպե։ Չէ, սկրինշոթ չէ, հիմա բացում նայեմ, էլի։ Հա, չէ, բայց հասկանում եք, լրագրողը ես ամենայն հարգանքով ձեր նկատմամբ, ամենայն հարգանքով։ Անգամ չգիտեմ, որ լրատվամիջոցում եք աշխատում եւ հա, շատ լավ, շատ ուրախ եմ, բայց լրագրողը երբ որ իր անձնական էջում կիսվում է ավտոզապչաստ էջի, թող սա գովաստ համարվի այդ էջին, ես դեմ չեմ անգամ, բայց ավտոզապչաստ էջը գրառում է անում, օրինակ վարչապետի մասին կամ ԿՊ-ի մասին, ինչ որ վատ գրառում եւ լրագրողը, որը աշխատում է լրատվամիջոցում, այնպես չի, որ կիսվում է դա, ու հիմա դուք հարցում եք մարդիկ չեն միանում։ Ես շատ ուրախ եմ, որ օրինակ վարչապետի այս գործընթացին չեն միանում ավտոզապչաստ էջերը, չեն միանում ինձ վրդովեցրել է, ոչ թե վրդովեցրել է, ինձ զարմացել են, որ լրագրողը, գործող, աշխատող, լրատվամիջոցում աշխատող լրագրողը, իրավունք ունեք։ Չէ, ես ասեցի հարցրեք, ես ասեցի զարմացել եմ, որ գործող լրագրողը իր անձնական էջում ավտոզապչաստ էջ է կիսում, որտեղ շատ լավ, չէ, այդ ժամանակ շատ վաղուց էջ է, բայց եկեք դրա մասին շատ չխոսանք, էլի, եկեք դրա մասին շատ չխոսանք, մի քիչ կթողնեք, ուղղակի օպերատորները խնդրում են առաջ գան, բայց դուք չեք թողնում, գանք առաջ, լավ է, շնորհակալություն։ Էլի ձեր առաջադրվելուն, չառաջադրվելուն,
Հնարավոր է, որ Փաշինյանը այս ընթացքում հասկացել է, որ աներձակի ներկայություն ազգային ժողովում նաև խանգարում է ԽԾԲ հայտնի այդ խոսակցությունների հետ կապված, որ այլևս չպետք է դուք լինեք, որտեղ դուք այո, մաքրվի ձեր ցուցակ աներձակներից, գործարարներից։ Ուրեմն նախորդ ազգային ժողովի ընտրություններից մեկից, չեմ հիշում, 18-ի ցուցակում թե 21-ի ես բավականին հետ էի եւ ես էլի ինձ հարցեցին իսկ ինչ եք այդքան հետ ցուցակում ես ասացի որ ես այդ տեղում եմ որ դա մեր վերաբերմունքն է ԽԾԲ-ին հիմա ինչու՞ չէ նաեւ այն բացի այն որ ես ուզում եմ մի փոքր չզբաղվեմ ոչ շատ ակտիվ քաղաքական գործունեությամբ կարելի է նաև դիտարկել, որ սա էլ եւս մի փոքրիկ էլեմենտ է այդ ԽԾԲ-ի վերաբերմունքի։ Ես X եմ։ Օրինակ եք։ Ոչ։ Այսինքն ինչ վերաբերմունք, պարոն Հակոբյան։ Որ շատ է։ Շատ է։ Այսինքն Փաշինյանը խոցելի չդառնա ձեր հետ կապված, որ անդադ ասեն աներձակը այ խորհրդարանը։ Համել ման եմ գալիս այդ բանը որ գտնեմ։ Բայց ասեք նոր գտեք էլի ամենակարևորը հետո դա Հա, հետևում եմ, մենք ընկերներ, որ այդ խոցելի չդառնալու համար, այսինքն որ աներձակը Փաշինյանի խորհրդարանում է։ Կարծում եմ ես այսքան ժամանակ ապացուցել եմ, որ ինձնով խոցելի չի դառնում Փաշինյանը, որովհետև այնպիսի քաղաքական գործիչ չեմ, որով Փաշինյանը խոցելի կդառնա։ Պարոն Հակոբյան, եթե չեմ արել, եթե ոլորտ եւ նաեւ չգիտեք ինչ։ Չգիտեմ դեռ ինչ եմ զբաղվում։ Առանց աշխատելու ոնց եք ապրելու։ Հա։ Չասեցի չեմ աշխատելու, ասում դեռ չգիտեմ ինչով եմ։ Ասում դեռ չգիտեմ ինչով եմ զբաղվելու։ Դա չի նշանակում առանց աշխատանքի եմ ապրելու։ Դե որ չգիտեք դեռ խորհրդանից դուրս եք գալու միջև հիմա չգիտեք ինչ եք անելու, նշանակում է աշխատանք չեք անելու։ Դուք ինչ որ բանով պիտի ապրեք, չէ՞։ Կապրեմ, ինչ որ աշխատանքով կզբաղվեմ։ Ես ասացի դեռ չեմ որոշել։ Ես ֆինանսական աջակցության։ Դեռ չեմ որոշել ինչով եմ զբաղվելու, բայց վստահաբար ինչ որ բանով կզբաղվեմ։ Հույսը նրանց վրա չեք դրել, այսինքն դուրս է գալիս նրանց վրա հույս չդնելով ձեր սեփական։ Ինչպես եւ նախկինում, երբ որ падգամավոր չէի, ես իմ միջոցներով էի վաստակում գումար եւ ապրում։ Այսինքն հիմա էլ եք տեսնում, որ այդ խնդիրը կա ԽԾԲ-ի եւ ձեզանով ուզում եք օրինակ ծառայեք, որ Ես չեմ տեսնում, դուք չէ, որոշ լրագրողներ տեսնում են այդ խնդիրը, ես չեմ տեսել տենց խնդիր, արդեն ասացի, որ դասի փոքրիկ էլեմենտ կարելի է համարել, որ դրանով նաև այո մի փոքրիկ էլեմենտով ցույց ենք տալիս մեր վերաբերմունքը այդ ԽԾԲ-ին։ Եկել չեք գտնում։ Չէ, ես հիշում եմ, բայց վստահ չեք ջնջի, չէ։ Չէ, չեմ ջնջի, անպայման կսպասեմ, որ ես կգտնեմ կուղարկեմ, որովհետև լուրջ։ Ես դժվար թե ես Չէ։ Ես եթե ուրիշ անին երկարարյան չկա, չէ, դուք եք, չէ։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը էթիկայի կանոնագիր ընդունեց, սա ինչ եք կարծում, ինչպես կմեկնաբանեք Արման Թաթոյանի ասուլիսից հետո հնչած խոսքերի շարունակություններ, որովհետև պարոն Թաթոյանն ասում էր, որ եթե ես այդպիսի պաշտոնյա ունենայի, ապա նրա վիզը կփոկեի։ Հարցը կասեք։ Ինչի արդյունքում ընդունվեց այս կանոնագիրքը։ Այդ կանոնագիրքը մեզ է վերաբերում, Արման Թաթոյանին չի վերաբերում։ Չէ, ասում մեզ է վերաբերում։ Մենք մեր ասածներից ենք ազդվում, մենք համարում ենք, որ մենք չպետք է տրվենք այլևս չեք հայելու, չեք վիրավորելու։ Փաշինյանի ասածներից եք ազդվում։ Լրիվ ասեք։ Այսինքն չեք անելու այդպիսի բան։ Համենայն դեպս, եթե անենք նման կանոնագիր կա, ես չգիտեմ, համենայն դեպս քննության առարկա կդառնա։ Համենայն դեպս այդ հարցը կքննարկվի կուսակցությունում։ Մինչ այս պահը այդ նմանատիպ հարցեր կարող էին քննարկվել, կարող էին չքննարկվել, իսկ հիմա ըստ այդ իսկ հետագայում ունենալու է դա, ասենք Փաշինյանի գրառումները։ Չգիտեմ, չեմ կարծում Փաշինյանի գրառումներն էլ Փաշինյանը ինքը դրանց մասին խոսել է, որոշ դեպքերում նաև ներողություն է խնդրել։